ներդրումներ երիտասարդների հետ։ Ասեն ինչ երիտասարդներ։ Նա անկեղծ ասել եմ ես։ Որտեղ իրենք այդ անցյալի դերը չեն կրում։ Իրենք այդ անցյալից որ խնդիրներ են առաջացել մարդկանց մեջ, 90-ական թվականների, 2000 թվականների, ու իրանք դեր գրում են այդ ամեն ինչը, այդ դերը ազդում է իրանք այսօրվա ներքին հարաբերությունների միջև, մեր երիտասարդները չունեն այդ խնդիրը։ Դրա համար մեր համար Իրանը չեն համաձայն նույնիսկ, այսքան տարբեր պրոֆիլներով են աշխատում, բայց օրինակ Ուկրաինայի սիրո պատճառով կամ այդ նպատակով կարողանում ենք միավորվել, կամ մեր եկեղեցու շուրջ բոլորս պատրաստ ենք միավորվել, կամ այդ նոր համարամասնական մեր հայոց պետականության շուրջ մենք բոլորս կանգնած ենք, անկախ նրանից դրանից ինչ է դեր ապագայում ինչ կլինի, հենց խոսքը դիմա դրա մասին մենք անում ենք շուրջ Անդա խոսում ենք Քրեաների մասին, նույնիսկ են մարդիկ, որոնք ծանոթ են Քրեաներին, գիտեն, որ չնայած իրենց ամբողջ հզորության, ահավոր տրողված են, տարբեր նույնիսկ ուկրաինական խոսանքներում են, Պաշինյան, հասարակական կազմակերպություններ, բազում, իրար այդ մրցում են, իրար չեն սիրում, բայց հենց խոսքը գալիս է Իսրայելին, բոլորը մեկիպես կանգնած են իրար ուսուսի տված, որովհետև կան ինչ-որ արժեքներ, որոնք մեր անձնականը պետք է ստորադասեն, այսինքն իրանք ավելի վերադասեն։ Եվ այդ պետությունը այդ մի արժեքն է։ Ես ձեզ մի բան կարող եմ հավաստիացնել, մեր կողմից բացի ձեզ բոլորը, բոլոր ուկրաինայերը սիրուց բացի մի զգացում չկա, ու նաև գիտակցում ինչքան ծանր վիճակում եք դուք, ինչ ահավոր ցնցման է ենթարկվել այս համաձայնագիրը։ Եվ եկեք մտածենք, իրոք էլի ոչ թե խոսքերով գոնով, ոնց անենք, որ միասին է դեռ հետևացին, դես դեղի դեռը, այն դեղի դեռը, ու դա անենք մինիմալ ֆակտիտով, մինիմալ բախումով, հասկանալով անդեց, որ մարդ ենք, դա նաև անխուսափելի է, բայց ամեն ինչ չափի մեջ, ճիշտ է, ծրպարտությունն անենք ունելի է, ճիշտ է, նորմեր կան, բարոյական, որոնք չի կարելի անցնել, հավատացեք, ես այդ ուղղությամբ շատ աշխատություն կանում ես քանի վրա։ Բայց այնքան խորն են խնդիրները, որ դեռ շատ աշխատանք բոլորս ընդամենը, բոլորս ինքնին դեպի աշխատանք։ Ես երբեք չեմ կարողանա այդ դա ախտալը, երբեք ես նա ստեղ չեմ։ Ստեղ մենք մի հատ ռեսուրս ունենք, պարոն դեսպանը։ Պարոն դեսպանը, բայց անցողի է, հասկանում եք, ինքը եկել է, ինչ որ մի բան ունալով է շնորհել։ Բայց դերի դարը, չէ՞։ Ուի դեսպանը դա ճիշտ է, դեսպանը ֆավորիտն է դեսպանը։ Այո, դեսպանը շատ սուպեր լինել է, բայց մեկա, դեսպանը ֆավորիտն է։ Իրենք համարում, իրենք ստեղ են ապրում, իրենց կյանք իրականությունը ստեղ է դանակապել է ու այդ ամեն ինչը պետք է հաշվի առնել։ Հատկապես ես սրտանց ընդունում եմ ձեր բոլորը, հավատացնեմ ձեզ, որ ոչ մի ուսանող չկա մեր մեջ, պարզապես ստեղ կան որոշ իրականություններ, որոնք ստեղծվել են տասնամյակների ընթացքում։ Եվ ասենք, ռեսայն է, գնում ես Օդեսա, տեղում եթե հասկանում ես, ոչ ու բան տեղ ունեցա, պետական պաշտպան ես, ասում ես դեր ասպետի։ Լավ է, մտահաճ էր, ես չէ ես նրան ներկա լինեմ։ Դու գնում ես մյուս նմանում բան, մյուս քաղաք նմանում բան։ Սենցա պետք աշատ ենք, պետք հանդուշենք, իրար պետք է սիրենք, մեր կրոնական, մեր բոլոր արժեքները, եթե մենք իրոք գործի դնենք, կարծում շատ շուտ կա Ես դուք մի բան ես ասում եմ, ես հատկապես հետո արձագանքի սովորաբար պետական պաշտոնյաները